Ամանորին 1 օր է մնացել, իսկ բեկոխանութրահն իրականացնում է այս տարվա վերջին սուպերխաղարկությունը։ Տոներին ընդառաջ բեկոխանութրահի Վանաձորի մասնաճյուղը խաղարկեց այս տարվա 3-րդ Նիսան Տիդամագնիշի ավտոմեքենան։ Առաջի ակցիան կատարվել էր սեպտեմբերին, բեկոյի 15-ամյակի կապակցությամբ ամբողջ Հայաստանում խաղարկվել է 15 ավտոմեքենա նույն օրը։ Եվ մնացածը արդեն շարունակվել է ըստ տարբեր տեղերի, այսինքն հենց այս պահին, հենց այսօր Արտաշատում, 3 Արտիկում, Վեդիում, հենց այսօր Վեդիում խաղարկվում է, հենց այս պահին օնլայն գնում է։ Տոներին ընդառաջ լորեցիներն իրենց հոգսերը թողած մեծ ակնկալիքներով հավաքվել էին Բեկովանազոր խանուցրայի դիմաց եւ անհամբերությամբ սպասում էին իրենց կտրոնի համարանիշերի հայտարարմանը։ Տոնական սուպերխաղարկությունը վարում էր Ձմեր Պապը, ով խաղարկեց բջջային հեռախոսներ, պլանշետներ, նոթբուք, գազօջախ, հեռուստացույց, լվացքի մեքենա եւ օրվա գլխավոր նվերը՝ Նիսան Տիդամագնիշի ավտոմեքենա, բայց եւ թափանցիկ վիճակայության արդյունքում որոշվեցին հաղթողները։ Տեսնենք այս անգամ բախտը ում կժպտա եւ այսպես դանդաղ, հանգիստ, բացում է իհարկե, գիտեմ, նույնիսկ գասունքը ձեզ մոտ չի տիրում, բայց ինչ է, պետք է սպասենք, մինչև արդեն հայտնի է եւ բախտում եմ, որ բոլորն է արդեն շահել, որովհետեւ ես էլ եմ ասեմ արդարությունը։ Կտրոնը ձեռիտա, ուրեմն սպասում ես, պիտի շահես, դե անսպասելի է։ Ճիշտն ասած չէի սպասում, լրիվ անակնկալ էր։ Շատ շնորհակալ եմ Բեկոյից, ընդհանրապես առաջ անգամ եմ օգտվում ու շատ մեծ բավականություն ստացա այս իրանց աշխատանքի որակից, շատ գոհ եմ, շատ։ Ճիշտն ասած ես ակնկալիք ունեի մեքենայի, բայց էլի շնորհավորում եմ, ով մեքենան շահեց, արդար բանա, ով կարար, ինձ էլ նոտբուքը բախտնգավ, շատ շնորհակալ եմ, թող մեր ժողովրդի բարեկեցությունը լինի, գործերը լավ լինի, կարողանա շատ տեխնիկա գնել Բեկոյից եւ շահել։ Եվ ահա օրվա ամենասպասված պահը, խաղարկվում է Նիսան Տիդամագնիշի ավտոմեքենա, իսկ թե ով շահեց գլխավոր մրցանակը, պարզեց իմ գործընկերը՝ արկղից հանելով շահող կտրոնը։ Այս անգամ իմ օպերատոր Թորնիկին պետք է ասեմ, որպեսզի նահանի։ Պատտում ենք, օպերատոր Թորնիկը զբացում ես եւ բացում ենք, ուշադրություն։ Սափարում ենք Թորնիկին։ Կարապետյան Արամ, միշտ հույսը վերջում է մեռնում։ Բնականաբար եթե գալիս ենք, ստորում է հույս կա, որ ինչ-որ բան տիշան։ Մեծ շրջանառություն, մեծ առևտուր, որ յուրաքանչյուր խաղարկությանը 10 նման մեքենա, այսինքն շրջանառության կան մեծին որ 10 նման մեքենա կան։ Բեկովանազոր ամփոփելով 2017-ը նշեց, որ գալի 2018 թվականում առաջին աշխատանքային օրվանից սկսած մեկնարկելու է եւս մեկ ակցիա, որի գլխավոր մրցանակը նույնպես Նիսան Տիդամ ավտոմեքենան է։ Բաժամատինյան, Արենա Վայքյան, Մոլորակ։ Բեկո